Ստոկհոլմում արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հանդիպում է ունեցել Շվեդիայի միջազգային զարգացման համագործակցության և արտաքին առևտրի նախարար Բենջամին Դուսայի հետ։ Զրուցակիցները քննարկել են երկկողմ տնտեսական համագործակցության առևտրի խթանման հնարավորությունները, երկու երկրների միջև ձևավորված քաղաքական երկխոսության համահունչ։ Պայմանավորվածություն է ձեռբերվել համատեղ ջանքերով նպաստել գործարար կապերի ակտիվացմանը, այդ թվում ներդրումների խրախուսման միջոցով։ Արարատ Միրզոյանը և Բենջամին Դուսան մտքեր են փոխանակել նաև տարածաշրջանային զարգացումների շուրջ։ Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը նաև նշել է, որ Հայաստանը որդեգրել է հարևանների հետ հարաբերությունների կարգավորման, հարավային Կովկասում կայուն խաղաղության հաստատման օրակարգ, որն իր հերթին կարող է դրական նախադրյալներ ստեղծել տարածաշրջանային տնտեսական զարգացման, տարածաշրջանային կապուղիների, արևմուտք-արևելք լոգիստիկ ցանցում արդյունավետ ներգրավման համար։ 2025 թվականի բյուջեի նախագծով կառավարությունը նախատեսել է պաշտպանության նախարարությանը հատկացնել ավելի քան 664.7 միլիարդ դրամ։ Այս մասին ազգային ժողովի նիստին 2025 թվականի բյուջեի նախագծի քննարկման ժամանակ հայտարարել է հիմնական զեկուցող ֆինանսների նախարար Վահե Հովանիսյանը։ Շարունակվելու են ավելացնել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի պահպանման տեխնիկական հագեցվածության ապահովման և բանակի մարդունակությանն ու կենսաապահովման պահանջների բավարարման ծախսերը, ասել է նախարարը։ Հայաստանում տնտեսական աճի ու ակտիվության տեմպերը շարունակում են բարձր մնալ։ Այս մասին ազգային ժողովում հայտարարել է ֆինանսների նախարար Վահե Հովանիսյանը։ Այս տարվա առաջին կիսամյակում գրանցվել է 6.5% տնտեսական աճ, իսկ հունվար-հուլիսին 9.6% տնտեսական ակտիվության ցուցանիշի աճ։ Հովանիսյանի խոսքով տնտեսության ներուժային աճը նախկին 4-ից 4.5 գնահատված միջակայքից աճել է, հասնելով 5-ից 5.5 միջակայքի։ Տնտեսական աճն ու անվտանգության բարձր զգացումը պետք է հետ պտտեն արտագաղթի անիվը, ասել է նախարարը։ Նա նաև նշել է, որ 2025 թվականի պետական կառավարման ծախսերը կկրճատվեն 4%-ով։ Դա ըստ նախարարի վկայում է այն մասին, որ իշխանությունները չեն վախենում դուրս գալ կոմֆորտի գոտուց։ 2025 թվականի բյուջեի ծրագրում նախանշված մակրոտնտեսական ցուցանիշներն արտացոլում են նախորդ տարիների տնտեսական բարձր աճի գործոնների ազդեցության աստիճանական չեզոքացումը և նախանշում երկարաժամկետ կայուն գործոնների վրա հիմնված տնտեսական աճի ձևավորումը։ 2025 թվականի պետական բյուջեի վերաբերյալ կենտրոնական բանկի եզրակացությունը ազգային ժողովում ներկայացրել է Մարտին Գալստյանը։ Գալստյանը հայտնել է, որ պարտք համախառն ներքին արդյունքի հարաբերակցությունը 2025 թվականին կաճի ավելի մեծ չափով 3.2%-ային կետով և կհասնի 53%-ի, ձևավորվելով հակաբյուջետային կանոններով սահմանված 50%-ից բարձր մակարդակում։ Կենտրոնական բանկի նախագահը նշել է, թե կառավարության պարտքը հնահարաբերակցությունը կկայունանա 54.6%-ի շրջանակում։ Նա նշել է, որ պարտքը կառավարելի դարձնելու համար կարևոր է սեփական միջոցներով կապիտալ ծախսերի իրականացումը։ Կենտրոնական բանկը Մարտին Գալստյանի խոսքով հաջորդ տարի էլ կշարունակի գնաճը կարգավորել և այն խարսխել։ Եթե մարդիկ չեն գնում թանգարաններ, ինչին են պետք այդ թանգարանները։ Այս մասին ազգային ժողովում 2025 թվականի պետբյուջեի նախագծի քննարկման ժամանակ նոյեմբերի 12-ին ասել է ֆինանսների նախարար Վահե Հովանիսյանը, պատասխանելով պատգամավորների հարցերին։ Նրա խոսքով թանգարանների և գրադարանների աշխատողների աշխատավարձերը չեն բարձրացնի։ Մենք ներդնում ենք մեխանիզմներ, որպեսզի պետական ոչ առևտրային կազմակերպությունները կարողանան ինքնուրույն գեներացնել եկամուտները։ Խոսքը նաև թանգարանների մասին է։ Թանգարանները գոյություն ունեն այն բանի համար, որպեսի մարդիկ գնան այնտեղ։ Եթե մարդիկ չեն գնում այնտեղ, հարց է ծագում, ինչի են պետք թանգարաններն առհասարակ։ Մենք կոչ ենք անում մեր թանգարանների և գրադարաններին գեներացնել սեփական եկամուտները և այդ եկամուտներով ապահովել վերոնշյալ աշխատավարձերի բարձրացումը, նշել է Հովանիսյանը։ Հնդկաստանը Հայաստանը ուղարկել Ակաշ զենիթային հրթիռային համալիրի առաջին մարտկոցը։ Նման պնդմամբ հանդես է եկել The New Indian Express-ը։ Հոդվածում նշվում է, որ պաշտպանական հետազոտությունների և զարգացման կազմակերպության մշակած և Bell ընկերության արտադրած Ակաշը երկիր 8 դասի հրթիռ է, որը կարող է 25 կիլոմետր հեռավորության վրա խոցել կործանիչներ, հրթիռներ,
դրանք են թևավոր, երկիր օդդասի, անոթաչու սարքեր եւ այլ օդային միջոցներ։ Ակաշ զենիթային հրթիռային համալիրի յուրաքանչյուր մարտկոց համալրված է Ռաջենդրա 3D պասիվ էլեկտրոնային սկանավորող ռադարով եւ 4 արձակման կայանով, յուրաքանչյուրը 3 հրթիռով, որոնք բոլորը փոխկապակցված են։ Հայաստանում Չինաստանի գործերի ժամանակավոր հավատարմատար Չեն Մինը լրագրողների հետ զրույցում ասել է, որ գիտեն, նախատեսվում է նորոգման աշխատանքներ իրականացնել հայկական ատոմային էլեկտրոկայանում, ինչպես նաև քննարկվում է նոր ԱԷԿ կառուցելու հարցը։ Նա հայտնել է, որ Չինաստանը պատրաստ է մասնակցել այդ աշխատանքներին եւ օգնել հայ ժողովրդին բարելավել իր բարեկեցությունը։ Նա ավելացրել է, որ Գեղարքունիքի մարզում Չինաստանն իրականացնում է ֆոտովոլտային կայանի շինարարության ծրագիր, որը շուտով կհանձնվի շահագործման։ Այսպիսով Չինական արևային կայանները կդառնան Հայաստանի էներգետիկ համակարգի կարևոր մասը, նշել է Չենը։ Մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանը ընդունել է Հայաստանի Հանրապետությունում Գերմանիայի Դաշնային Հանրապետության նորանշանակ դեսպան Կլաուդիա Բուշին։ Անահիտ Մանասյանը շնորհավորել է նրան կարևոր հանձնառությունը ստանձնելու արդիվ եւ մաղթել արդյունավետ աշխատանք։ Պաշտպանը հյուրին ներկայացրել է մարդու իրավունքների պաշտպանի աշխատանքի կարևոր ուղղությունները։ Հանդիպման ընթացքում իթիվս այլնի պաշտպանն անդրադարձել է ընտանեկան, գենդերային հիմքով բռնության կանխարգելմանը եւ Ստամբուլյան կոնվենցիայի վավերացնելու անհրաժեշտությանը, կանանց իրավունքների պաշտպանության եւ խթանման ուղղությամբ աշխատանքների կարևորությանը։ Իր հերթին դեսպան Կլաուդիա Բուշը շնորհակալություն է հայտնել ընդունելության համար եւ կարևորել պաշտպանի հաստատության դերը մարդու իրավունքների պաշտպանության առաքելության իրականացման գործում։ Հոկտեմբերի 26-ից 27-ը 15 երկրների մարզիկների մասնակցությամբ Հայաստանում անցկացվել է Կիոկուշին կարատեի Եվրոպայի 36-րդ առաջնությունը։ Հայաստանի հավաքականի կազմում մրցաշարերին մասնակցել է նաև Աբովյան քաղաքում գործող Կիոկուշին կարատեի ակումբը 7 մարզիկով։ Եվրոպայի առաջնությանը հաջողված մասնակցության առիթով Աբովյան համայնքի ղեկավար Էդուարդ Բաբայանը ընդունել է Կիոկուշին կարատեի Աբովյանի թիմին Նարեկ Գաբրիելյանի մարզչական ղեկավարությամբ, շնորհավորել նրանց նվաճած 3 բրոնզե և 1 ոսկե մեդալների առիթով։ Համայնքի ղեկավարը հորդորել է սաներին աշխատասիրությամբ ու համառությամբ շարունակել պարամունքները առաջատար արդյունքների հասնելու համար։ Հանդիպմանը մարզիչը ներկայացրել է մանրամասներ առաջնությունից, խոսել իր թիմի պատրաստվածության, նկատելի առավելությունների, նաև բացթողումների մասին, ապա շնորհակալություն է հայտնել համայնքի ղեկավարին սպորտի ոլորտին ցուցաբերած ուշադրության, հարգ եղած ժամանակ մարզիկներին հովանավորելու համար։ 2024 թվականի հունվար-սեպտեմբեր ամիսներին Հայաստանը այցելել Թուրքիայի 9810 քաղաքացի։ Հայաստանի Հանրապետության ազգային վիճակագրական կոմիտեի հրապարակած տվյալների համաձայն նույն ժամանակահատվածում նրանցից միայն 9620-ն է լքել Հայաստանը, փոխանցում է Փաստինֆոն։ Դիտարկվող ժամանակահատվածում Հայաստանը այցելել նաև Հնդկաստանի 37642 քաղաքացի, լքել 42502-ը։ Հատկանշական է, որ այս տարվա առաջին 9 ամիսների ընթացքում ամենաշատը Հայաստանեն այցելել Ռուսաստանի Դաշնության քաղաքացիներ, ավելի քան 1,089,000 մարդ։ Նրանցից նույն ժամանակահատվածում Հայաստանը լքել են ավելի քան 1,079,000-ը։ Նշենք, որ Հայաստանը այցելել նաև Ուկրաինայի 42483 քաղաքացի, սակայն 9 ամսվա ընթացքում Հայաստանը լքողների թիվն ավելի շատ է եղել՝ 43314։ Հայաստան այցելող օտարերկրյա քաղաքացիների երկրորդ տեղում Վրաստանն է։ Այս տարվա առաջին 3 երամսյակներում Հայաստան է եկել Վրաստանի 296941 քաղաքացի, նրանցից Հայաստանը լքել է 292237-ը։ Երրորդ տեղում Իրանի քաղաքացիներն են։ Այս տարի Հայաստանը եկել 159118 Իրանի քաղաքացի, որոնցից 158828-ը նույն ժամանակահատվածում լքել է Հայաստանը։ ԱՄՆ-ից այս տարվա 9 ամիսներին Հայաստանը եկել 59963 քաղաքացի, նրանցից 57834-ը մեկնել են Հայաստանից։ Նոյեմբերի 4-ից 11-ը Մայրաքաղաքում իրականացված առավության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4576 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 147 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 199, առանց վարորդական իրավունքի վկայականի 388 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարնիշի հետ կապված 99, ճամրակապված վարելու 862, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 371, վարելիս հեռախոսից օգտվելու 181,
1 հետիոտնի որ ցամանված վայրով անցնելու 458 եւ 1341 այլ իրավախախտումներ, 193 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 150-ը տեխնիկական զնություն չանցած, 47-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, 148-ը թաղանթապատված դիմապակեով եւ կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ է տարվել 88 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 15280 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 364 տրանսպորտային միջոց, հայտնաբերվել է ոչ ստավ վիճակում մեքենավարող 254, առանց վարորդական իրավունքի վկայականի 870 անձ, հայտնաբերվել են հաշվառման համարիչի հետ կապված 84, չամրակապված վարելու 3741, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 384, վարելիս հեռախոսից օգտվելու 545, հետիոտնի որ ցամանված վայրով անցնելու 41, արագության գերազանցման 1858 և 4127 այլ իրավախախտումներ, 489 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 1842-ը տեխնիկական զննություն չանցած, 566-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, որից 12-ը բեռնատարներ, 154-ը թաղանթապատված դիմապակեով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ է տարվել 71 անձ։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, նոյեմբերի 11-ից 12-ը ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 96 դեպք, որոնցից 2-ը նախկինում կատարված։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության և բնակարանային գողության 1-ական դեպք, հայտնաբերվել է 7 հետախուզվող, կամավոր ներկայացել 4-ը, գրանցվել է զենք զինամթերքի կամավոր հանձման 4 դեպք, հայտնաբերվել է 1 անհետ կորած։ Անցած մեկ օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 13 պատահար, 1 մարդ զոհվել է, 16-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ներքին գործերի նախարարության ոստիկանության զորքերի շտաբների և ստորաբաժանումների գործնական հմտությունների կատարելագործման, ընդգրկվող ուժերի և միջոցների համագործակցության զարգացման նպատակով ոստիկանության զորքերի հրամանատար Հայկ Բաբայանի ղեկավարությամբ նոյեմբերի 5-ից 6-ը անցկացվել է հրամանատարաշտաբային զորավարժություն։ Նախնական փուլը սկսվեց լսումներով, ապա պլանավորվեց հատուկ օպերացիան, ստորաբաժանումներին տրվեցին համապատասխան հրահանգներ։ Այնուհետև ստորաբաժանումներն իրականացրեցին երթ դեպի օպերացիայի անցկացման վայր, որտեղ և մեկնարկեցին զորավարժությունները։ Ստացվել են օպերատիվ տվյալներ, դիվերսիոն խմբերը պատրաստվում են ներթապանցել հատուկ պահպանվող օբյեկտի տարածք։ Սկսվում է հատուկ օպերացիան։ Մարտավարական գործողությունների ընթացքում անհրաժեշտ է օգտագործել ինչպես հատուկ, այնպես էլ մարտական տեխնիկա։ Հատուկ նշանակության ծառայողները վնասազերծում են անօրինական զինված խմբավորումներին և արգրավում զենք զինամթերքը։ Օպերացիան հաջողված է։ Իրենց առջև դրված խնդիրները բարձր մակարդակով կատարելը ստորաբաժանումներին 1 քայլով ավելի մոտեցրեց նպատակներին՝ գործնական հմտությունների կատարելագործում, ընդգրկված ուժերի և միջոցների համագործակցություն։ Ներքին գործերի նախարարության փրկարար ծառայությունը տեղեկացնում է, որ հանրապետության տարածքում ավտոճանապարհներն անցանելի են։ Նշենք, որ Սյունիքի մարզի Քաջարան քաղաքում Մեղրու Սար կոչվող հատվածում և Լծեն գյուղից Զանգեր կոչվող հատվածում տեղում է ձյուն։ Հաշվի առնելով եղանակային պայմանները, ներքին գործերի նախարարության ոստիկանությունը հորդորում է հատկապես բարձրադիտ բնակավայրեր ուղևորվելիս երթևեկել բացառապես ձմեռային անվադողերով, խստորեն պահպանել ճանապարհային երթևեկության կանոնները։ Մաղթում ենք անվտանգ երթևեկություն։
Փրկարար ծառայությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում ավտոճանապարհներն անցանելի են։ Սյունիքի մարզի Լծեն գյուղից Զանգեր կոչվող հատված ավտոճանապարհին տեղում է ձյուն։ Ստեփան Ծմիդա Լարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Հանրապետության տարածքում նոյեմբերի 13-ից 15-ը, 16-ից 3-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Նոյեմբերի 16-ից 3-ը, 17-ին առանձին շրջաններում սպասվում են տեղումներ, լեռնային շրջաններում՝ ձյուն, քամին հյուսիսարևմտյան 2-ից 5 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանը 12-ից 3-ը նվազել է 2-ից 3 աստիճանով։